Baden Tschopfgerung. Aze Zeit, der Aze Zeit, der sie München. Namak im Stadzell. Und die wo Grille, wo Dimum ist Grille, wo Schirkutaria Rachelich ist Gorazellen, Herusta Aliknerov, Desov, Denov. Haitarar Vela, Duk da, Igitutun, und Tunelek Arzok. Պատասխանում որ դիմումով նոտարիուսով ստորագրությունով արի Հայաստան ֆլան ֆստան, եթե տենց անձամ չգաս չդիմես, այն ինչ որ դիմել ես, դա անգամ վերացնում ենք, էլի չենք էլ պահում արխիվում։ Բայց հիմա նստած նայում եմ մի հատ հեռուստահաղորդում, որ դե ԱԱԾ-ի ներկայացուցիչը նստած, ասում է, որ մամուլի ծեղած հայտարարությունները եւ տեղեկությունը մենք վերցնում ենք իգիտություն ու սկսում ենք գործ անել, բայց ես իմ դեպքում որոշել եմ չլսեն, էլի մի քանի հեռուստակայան կրկնել է հայտարարությունս, որ երեխիս գողացել էին, ինձ պարտադրում էին գալ Հայաստան սպանվել, եւ կազմակերպիչի ծծող Լովիկ Բարսեղյանի անունն էլ տվել եմ, ու որոշել եք ցրեք, հեղափոխական բոզի տղա է, էլի հիմա խոդի ձեր ագենտուրան է, էլի գոչ չեք ուզում ձեր ագենտների դեմ սկսեք, բայց սուսի ասված է, հայտարարված է, էս էլ է սոցիալական ցանցերով տարածված տեղեկություն, ես էլ եմ մնում, երկու տարի առաջ վարներն էլ կան, դուք էլ հմի ԱԾԾ եք, ԿԳԲ չեք ոնց որ, դե հլը տենանք արա, ու ասենք, ասմա, վերացնում ենք էլի, եթե մարդը չի գալի, ինքն իր ստորագրությունը չի դնում, վերացնում ենք այդ նյութը, այսինքն եթե հիմա մեկը զանգեց ասեց այնտեղ ինչ-որ բան են գմփսնում Երևանում, տերորիստները, մերորիստները, դեսը դենը, եթե չգա ստորագրություն չդնի ուզում եք ասեք, փակում եք այդ գործը, այդ տված ինֆորմացիոնը ջնջում եք, հա, ձեզ է կեշի տեղ դնում արա, թե մարդկանց,